Ընդհանուր առմամբ մեր բյուջետային գործերը վատ չեն եւ հարկային եկամուտների հավաքագրումներն իրականացվում են առաջանցիկ տեմպերով, այսօր կառավարությունում քննարկման ժամանակ ասել է վարչապետի պաշտոնակատարը։ Ըստ Նիկոլ Փաշինյանի ավելի շատ խնդիրներ կան ծախսային հատվածում, որովհետեւ ինչպես ինքն է նշել, ծախսերի արդյունավետությունն ընդհանրապես շատ լուրջ խնդիր է եւ այդ խնդրի լուծման ինստիտուցիոնալ համակարգերի մասին պետք է մտածել։ Փաշինյանը հիշեցրել է նախընտրական խոստումների մասին, ասելով, որ դրանք պետք է իրականություն դարձնել։ Նաեւ բիզնեսը պետք է տեսնի այդ խոստումները կատարելու մեր վճռականությունն ու հետևողականությունը, որպեսզի համապատասխան դիրքավորվի այդ գործընթացն իրականացնելու համար, որովհետև կառավարությունը քաղաքական խնդիրն է դնում, իսկ դրանք մեր այսօրվա համակարգերով իրականացվում են մասնավոր հատվածի կողմից։ Կառավարությունից հայտնում են, որ քննարկվել են տնտեսության ոլորտում տեղի ունեցող զարգացումները հարկային եկամուտների ավելացման ուղղությամբ, հնարավոր քայլերը՝ կապիտալ ներդրումների ավելացմանը, որակյալ արդյունք տվող ներդրումների ներգրավմանը վերաբերող հարցեր, որոնց առնչությունը ներկայացվել են տարբեր առաջարկություններ եւ դիտարկումներ։ Փաշինյանի գլխավորությամբ այսօր կայացել է մեկ այլ խորհրդակցություն եւս, որի շրջանակում քննարկվել են Հայաստանում կորոնավիրուսի համավարակային իրավիճակը, դրա տարածումը կանխարգելող միջոցառումները եւ պատվաստումային գործընթացը։ 80,000 պատվաստումները ցույց տվեցին ի սկզբանե տարածվող վախի մթնոլորտի սնանկությունը, որովհետեւ պատվաստման որևէ բարդացման դեպք չունեցան, ասել է Նիկոլ Փաշինյանը։ Արցախի տարածքային ամբողջականության վերականգնումը, բռնի տեղահանված քաղաքացիների վերադարձի ապահովումն իրենց բնակավայրեր, բնակչության կենսագործունեության համար կայուն անվտանգ միջավայրի ապահովումը մնում են պետական քաղաքականության առաջնահերթությունները, այսօր Արցախի ազգային ժողովում հայտարարել է Արցախի նախագահ Էրիկ Հարությունյանը։ Միջազգային և համեմատական իրավունքի կենտրոնը, արդարության և մարդու իրավունքների հայկական կենտրոնի հետ համատեղ ևս 6 հայտ է ներկայացրել մարդու իրավունքների Եվրոպական դատարան, խնդրելով ժամանակավոր միջոց կիրառել նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությունից հետո գերեվարված հայ զինծառայողների գործերով։ Այս մասին հայտնում է Հոյդա բյուրոյի հայ դատի կենտրոնական գրասենյակը։ Ըստ գրասենյակի, այս դիմումները միևնույն առաջին քայլն են, ստիպելու Ադրբեջանին որպես այդպիսին ճանաչել հայ ռազմագերիներին։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն կողմերի հետ կապի մեջ է Լեռնային Ղարաբաղում պատերազմից հետո ռազմագերիների հայրենադարձման հարցով։ Իզվեստիա օրաթերթին տված հարցազրույցում ասել է Կարմիր խաչի միջազգային կոմիտեի նախագահ Փիթեր Մաուրերը։ Նա նշել է, որ կառույցն ավելացրել է իր առաքելության ֆինանսավորումը Լեռնային Ղարաբաղում, այն հասցնելով $50 միլիոն։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի նախագահն առադարձել է նաև ռազմագերիների հայրենադարձման գործընթացին, նշելով, այս մասով առաջընթաց կա, գերիները վերադառնում են տուն, սակայն կողմերի միջև դեռևս վեճերը շարունակվում են, որոշ ձերբակալվածների մասով նրանց կարգավիճակի հետ կապված։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի նախագահը նշել է նաև, որ կազմակերպությունն ունի ձերբակալվածների հետ անմիջական հասանելիություն։ Ըստ Մաուերի, Ադրբեջանի կառավարությունն իրենց տեղեկացրել է, որ հայկական կողմի հետ տարաձայնություններ են առաջացել ձերբակալվածների կարգավիճակի շուրջ։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեաժողովում ընդհանուր մտնոլորտն ուղղված է այն խնդիրներին, որոնք ուզում են Հայաստանին, մասնավորապես հայ գերիների վերադարձի խնդիրը եւ Ադրբեջանի կողմից Հայաստանի տարածք ներխուժման հարցը։ Այս մասին ասուլիսում ասել է ԵԽԽՎ-ում Հայաստանի ազգային ժողովի պատվիրակության անդամ Իմքայել Խմբակցության պատգամավոր Հովհանես Իգիթյանը։ Բոլոր զեկուցողներ եւ բոլոր ԵԽԽՎ անդամ երկրների ներկայացուցիչները 1-2 բացառությամբ գտնում են, որ առանց գերիների վերադարձի անհնար է առաջ շարժվել։ Պատգամավորը կարևորել այն հանգամանքը, որ թե Հայաստանի ազգային ժողովի պատվիրակության ելույթներում, թե այլ երկրների գործընկերների ելույթներում առկային բոլոր այն հարցերը, որոնք ուզում են Հայաստանին։ 7-րդ գումարման ազգային ժողովն այսօր արտահերթ վերջին նիստն է գումարել ու այն այդպես էլ աչքի չի ընկել թեժ քննարկումներով եւ ակտիվությամբ։ Պատճառը հասկանալի է։ Ամեն դեպքում որոշ պատգամավորներ ելույթներ են ունեցել, հաջորդ արտահերթ նիստում ի թիվս այլ հարցերի քննարկվել է քրական դատավարության օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը։ Հետայիսու ընդունելու դեպքում անձը, եթե կատարում է արարք, անկախ նաեւ նախ խուսափում է տվյալ դեպքում հախուստի դիմելու նպատակ ունի թե չէ, եթե կան արժ բոլոր պայմանները, քրեական վարորդ իրականացնող մարմինը իրավունք ունի տվյալ սուբյեկտին ձերբակալել կամ որոշում կայացնել իրեն ձերբակալելու մասին։ Նախագծի հեղինակների կողմից նաև առաջարկվել է որոշակի լրացումներ եւ փոփոխություններ կատարել այն դեպքերին, երբ որ տվյալ անձը հանդիսանում է արդեն իսկ մեղադրյալ, եւ օրինակով ներկայացնեմ, որ
Անձը մեղադրալի կարգավիճակում իր նկատմամբ ընտրվել է խափանմիջոց ստորագրություն, այն տվյալ անձը խախտել է այդ խափանմիջոցի պայմանները, միջև դատան ներկայացնելը, տվյալ անձին նախաքննական մարմինը իրավասու է ձերբակալել եւ 36 ժամ ընթացքում ներկայացրել դատարան։ Կա կարծիք, որ այն փոփոխությունները, որոնք այսօր առաջարկվում են, իրենք միտված են ավելի ընդլայնել ձերբակալման ցածրն պատճառները, հա, ավելի ընդլայնել եւ իրավունքներ տալ, որ մարդկանց ու կոպիտ ասած, այն մարդկանց, որոնք այս կամ այն պատճառներով հայտնվում են դատարաններում, ավելի ընդարձակ հնարավորություն լինի ձերբակալություն սահմանել որպես կանխարգելիչ կամ պարժիչ միջոց։ 2020 ընթացքում գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունը ստացել է 201 քրեական գործովնյութ, 430 անձի վերաբերյալ, իսկ 2021 թվականի ընթացքում 18 քրեական գործովնյութ, 1 դատավճիռ և օպերատիվ միջոցառումների արդյունքներով հայտնաբերված տվյալների վերաբերյալ 3 նյութ, հայտնում է գլխավոր դատախազությունը։ Ավարտված ուսումնասիրություններով բացահայտվել է ենթադրյալ ապօրինի ծագում ունեցող 20 անշարժ և 5 շարժական գույք, 3 բաժնետիրական ընկերության բաժնետոմ, ինչպես նաև ավելի քան 6 միլիարդ դրամի չափով գումար, ասված է հաղորդագրությունում։ Ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի շրջանակներում իրականացվող ուսումնասիրության արդյունքում նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի գույքի վրա արգել անկ է դրվել։ Գասպարյանը հունիսի 18-ին հրավիրվել է դատախազություն բացատրություն ներկայացնելու։ Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է շորթմամբ զբաղվող հանցավոր խմբի, որոնք գիշերային ժամերին գողացել են սովորականից թանկ համարանիշները, այնուհետ Telegram-ի միջոցով կապ հաստատելով տերերի հետ պահանջել գումարներ դրանք վերադարձնելու համար։ Հիշյալ անձինք այս տարվա ապրիլից մինչև հունիսն ընկած ժամանակահատվածում ապօրինի գաղտնին տիրացել են Երևանում կայանված մի քանի տասնյակ հասնող ավտոմեքենաների սովորականից թանկ 250,000 դրամ և ավելի աջողությամբ զույգ համարանիշերի։ Գողանալուց հետո իրենց հետ կապ հաստատած քաղաքացի ներին ստիպել են իրենց կողմից նշված կիպրոաժույթային հասցեից գնել կիպրոաժույթ և փոխանցել իրենց թվային աժույթի դրամապանակներին, որպեսզի գործողությունները կատարելուց հետո սեփականատերերին տեղեկացնեն, թե որտեղ են թաքցրել համարանիշերը։ Նման մի փորձի ժամանակ էլ խումբը բռնվել է ԱԱԾ-ի աշխատակիցների կողմից։ Կա 2 ձերբակալված, որոնք խոստովանել են արարքը։ Վաղը հուլիսի 1-ին երեկոյան ժամը 7-ին Հանուն Հանրապետության կուսակցության ղեկավար ԱԺ պատգամավոր Արման Բաբաջանյանը հանդիպում կունենա Լոս Անջելեսի հայ համայնքի հետ Իրանահայ միության ընդարձակ սրահում։ Այս նպատակով Բաբաջանյանը Միացյալ Նահանգներում է։ Մինչ այդ հասցրել եմ հանդիպել Լոս Անջելեսի բավական ազդեցիկ հասարակական, գիտական, բժշկական և մտավորական առասարակ շրջանակների հետ։ Պիտի ասեմ, որ տրամադրությունների մեծ անկում կա, միևնույն ժամանակ հույս, որ մենք արագորեն միասնաբար կկարողանանք գտնել ստեղծված իրավիճակը հաղթահարելու ուղիները, իսկ պիտի ասեմ, որ երկրորդ Արցախյան պատերազմից հետո բավական լուրջ անջերպետ է առաջացել, խզում է առաջացել Հայաստանի ես Թուրքի միջև, և մեզ անհրաժեշտ է արագ սկսել այս խոսակցությունը, և արտահերթ ընտրություններից հետո կարծում եմ ազգային ժողովի նաև նոր էջ է բացվել Հայաստանի համար, Հայաստանի պատմության։ Բավական խորը աշխատանքի կարիք կա, և ես հույս ունեմ, որ Լոս Անջելեսում մեր նախաձեռնությունը հուլիսի 1-ին, երեկոյան 7-ին Իրանահայ միության դահլիճում այդպիսի աշխատանքի մեկնարկը կդառնա։ Եվ որվա COVID թվերի մասին, Հայաստանում անցած 1 օրում կորոնավարակի դեպքերի թիվն աճել է 128-ով, հիվանդությունից մահվան դեպք չի գրանցվել, հաղորդում է առողջապահության նախարարությունը։ 3 իրականացվել է 3711 տեստավորում։ Այսպիսով COVID-19-ից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 2704 մարդ։